ու շատերը ողջունեցին բանակով, անցնող դարերից տեսավ Հրաստան Թոքմաջյանի Ուրֆայի ասեղնագործություն աշխատության առաջին հատորը նախաձեռնության Կելիո Հայոց տեղին։ Հատորը իբրև մշակութային, հոգևոր և ազգային արժեք ու կամ ասունք ևս ավելցնելու այս ժողովրդի բազմատարյա ժառանգություններու վրա։ Հայ ժողովրդի մշակութային կանցարանը հարուստ է և այնասան։ Այդ կանցարանը ջող է հայկական ծերակոնցներով, որոնք կարևոր դեր կգրավեն հայ ժողովրդի քաղաքագրության զարգացման մեջ և սերբորեն առողջին ապահովակության և ենթադրենք։ Հայրենի հողեն երկօրյալը, դնդեսական, ընկերային դակտավները պատժառներ չեն եղած հայկական ծերակոնցներու գործիան ու դժանցման։ Ուրֆային, Մարաշին, Սվազին, Այնտաբին և հայկական պատմական խաղարներու յուրահատկությունները ներկայացնող ծերակոնցները զարդարած են հայկական երկիրներու ջոշասեղանները, որմերն ու տարածքները, հաջող նաև մեր եկեղեցիներու սրբատաշ խորաններու սուրբսեղաններն ու սպասները։ Հավաքված է բացառիկ դիպլոմը Ուրֆայի ասեղնագործություն աշխատասիրության առաջին հատորին շնորհան տեսին մասնացել։ Հատորը լույս ընդլայնված է 1000 տպականակով, ինչ որ մեր օրերու համար պատվաբեր ֆիլմ է։ Հայաստանը, որ մոտիկ անցյալի կնկատեր հայ տպագրության հայրաքաղաքը, և նաև այսօր հայ տպագրության հայրաքաղաքը նշանակեն մնալ, դժբախտաբար հող լույս տեսնող Կիրքերում տպագրանակը ահվելի օրեն նվազում գրանը։ Խոսքը նվերաբերի Ուրֆայի ասեղնագործության, որ ինտուրին ջուր մնե ոչ թե միայն մեր հայկական ասեղնագործությունը, այլ ընդհանրապես միջազգային առումով, ինչպես մեր լույս ասեղնագործական ջուրերը, Սենք Մարաշը, Անտավը, Բան Բաստուրականը, Ուրֆան ևս ունի իր յուրահատկությունը, գտարբերելի բոլորեն, ունի իր գեղագիտական հմայքը և հնդրված եղած է 19-րդ դարում և 20-րդ դարում հատկապես Եվրոպայի արվեստասեր հասարակությանը։ Ավասիկոս հանելում է, այդ երկրորդը դեսեք թե ութն է։ Եթե Հարավարյան կողքերը կամ Հարավարյան նաև ասեղնագործությունը դուք ուսումնասիրեք, եզրադարտերը ուսումնասիրեք, գիտեսեք, որ ո՞ն բոլոր տարում ուտը անգույն է, կամ անհուն ուրախությամբ և կողմնակությամբ ողջունեն են ձեր բոլորը, հատկապես Ուրֆայի ասեղնագործության համար դատարված այս հանդիպումը առաջնորդ ցնցազանգող հովանավորության ներքև, և ուզեմ ընդհանրապես քննահատանքի և երախտագիտության արտահայտություններ ունենալ բոլոր անոնց, որոնք ինչ որ չափով հերագադարություն ստանցեցին հայկական արվեստի այս հատորի լույս ընձայման, որ մեջ ամենե հիմնական և առաջին հացական նույնինքն հեղինակն է Հրաստան Թոքմաջյանը, որ կգտնվի Երևան և հոն նույնատեսակ շնորհանդես կազմակերպելու բարդականության, ինչպես նաև այս ասեղնագործության շարքը շարունակելու առաջարկանքով ցեղասպանության հիշատակին մենք կանդրադառնանք, որ հարելու կողքեն ուտան և մարդկության իրավունքի մեջ գնաց ծարի մեզ ծաղի և ծաղում ունենք։ Zaman öğrenim,
Kapsner, Trinçbez, Tuz, Milan, Yelekar'dan Tunga Mavre, Aysaç Karanka, İgadar, Azeru Amar, Yerçem Aksner, Teyişler Sari, Zoho Tünderov, Acı Uçuki, Aysaboru, Kırıkhanel, Aysak, Barkıskan, Doğrinanov, Başke İgadar Sev, Sezgi, Yerperiyo, Ayosneni, Erzgo, Gil, Yevay Sarikov, Gavutel, Korasmaz, Khamutun, Beradasne, Surya Halikyan, Akrabes, Halimi, Nerjoğukin, Vorbeski, Ay Alan Baba, Nagaragi, Nerzo Bicaray, Onu Şarpan, Bani, Gülgen, Yerli, Agam, Kiyamet, Beratörde, İraşın, Jutuna, Yevnaye, Berestansın, Ay Barayko, Beragaragatuna, Zor Sıkanare, Adem, Yerli, İnkutiyan, Yerli,